Ես Սոնան եմ, սովորում եմ Գորիսի 4 ավագ դպրոցում 11-րդ դասարան։ Ես Նանե Արզումանյանն եմ, Գորիսի 4-րդ ավագ դպրոցի սան։ Շուշան Դավթյանն եմ, 15 տարեկան, սովորում եմ Գորիսի 4-րդ ավագ դպրոցում։ Վիկտորիա Գրիգորյանն եմ, սովորում եմ Շինուհարի միջնակարգ դպրոցի 9-րդ դասարան։ Փոքր տարիքից զբաղվում եմ պարով, բայց չնայած դրան, նաև մեծ կարևորություն եմ տալիս կամավորական աշխատանքներին, քանի որ հատկապես այս շրջանում շատ կարևոր է օգնել մեր արցախցի հայրենակիցներին, եւ հենց մեր համախմբվածության եւ միասնականության շնորհիվ է, որ մենք կարող ենք նրանց օգնել եւ որպեսզի նրանք կարողանան առաջ շարժվել։ Կարծում եմ, մեր հայրենիքը այս պահին գտնվում է ոչ այնքան լավ վիճակում, եւ ես փորձում եմ գոնե որոշ չափով օգնել մեր արցախի հայրենակիցներին, քանի որ գիտեմ, որ նրանք գտնվում են եւ հոգեպես թե ֆիզիկապես վատ դրության մեջ։ Ինձ դուր է գալիս մարդկանց օգնելը, քանի որ յուրաքանչյուրս կարող ենք հայտնվել այդպիսի իրավիճակում, եւ մեզ համար նույնպես շատ կարեւոր կլինի մեր հայրենակիցների աջակցությունը, կարեկցանքը։ Շատ եմ սիրում կատարել կամավորական աշխատանքներ եւ փորձում եմ որոշ չափով մտնել մարդկանց դրության մեջ եւ օգնել նրանց։ Տեսնելով այսքան արցախցիների նրանց անօգնական վիճակը, որոշեցի ես ինքս օգնել նրանց, այսպես ասած, մի լավ գործանել իմ համայնքի եւ արցախցիների համար։ Արցախցի ընտանիքներ ունենք, ովքեր շատ հավանել են մեր համայնքը եւ մտածում են այս ժամանակավոր կացարաններից հետո ձեռք բերել տներ եւ ապրել մեր համայնքում։ Ունեցել ենք արցախցի միկին, ով նայել է մեր համայնքի հենց Շինուհայր բնակավայրին ու ասել է, որ իր բնակավայրին շատ նման է ու ցանկություն է հայտնել մնալ մեր գյուղում։